Vali, ուշ երեքը սիրելի հետեր հողթնեց, արտակարգ համերգեինք եկել նայելու, բարձը ստպավորությամբ գնում ենք տուն, արտակարգ համերգեր, անցած տարիների տոպ երգերն էին երգում, արտակարգ էր, եվս մեկ հոգևոր սնունդ ստացանք, հիմա ու թե ես թաղամասերում դուք չեք եղել, հիմա ձեզ ցույց կտամ, թե մենք որտեղ ենք, ու կհիանաք դուք է, համերգից մի քանի հատվածներ ցույց կտամ, լեգիտեգ երաժշտությունը չի թույլատրվում, ոչինչ, բայց ընդհանուր մի երկու բան կտեսնենք, մի խոսքով սիրելիներս, հոգևոր սնունդը շատ կարևոր է մարդու համար, անձրևակալի, բայց դա չի խանգարում. Ահա Լիլ քաղաքի կազինոյի շենքը, որտեղ էլ տեղի ունեցավ մեր համերգը սիրելիներ, տեսեք ինչքան բարձրահարկ է և շատ գեղեցիկ լուսավորված, շրջեմ հիմա մյուս կողմը, տեսնեք այս հատվածում դուք չեք եղել, ճիշտ է երեկոյան եք լինում, բայց դա չի խանգարում, որ պատկերացում կազմեք, որ այս հատվածում բարձրահարկերը շատ են և Լիլի նոր քաղաքը տարբերվում է հնից իր ճարտարապետական ոճով, և այստեղ արդեն տոնական ձևավորում է, ամեն շենք յուրովի է զարդարված, համերգա սրահում ենք, ափսոս, որ չեմ կարողանա ներկայացնել համերգը ամբողջությամբ, քանի որ երաժշտությունը արգելվում է, բայց մի քանի րոպե կվայելեք ինձ հետ միասին, գնացինք։ Արդեն դուրս են գալի շենգից, իսկ այդ հատվածը խաղասրահն է, ովքեր ցանկանում են, գնում են խաղալու, մեզ 5 եվրոյի կտրոններ տվեցին, որպեսի գնանք, մեր բախտը փորձենք, բայց մենք չգնացինք, մենք լուրջ մարդիկ ենք, ահա, վայելեք երեկոյան Լիլը սիրելիներս, տեսեք, սա էլ լրիվ ուրիշ կողմից է, պտույտ ենք արել, մեր տուն են գնում, ոտքով են գնում, մեզ մոտ է, տեսեք ինչքան գեղեցիկ է Լիլը, չէ, երևի թե ցանկացած քաղաք գեղեցիկ է երեկոյան լուսավորումով. Տասնչորսերորդ դարից սովորություն է Ֆրանսիայում հունվարի 6-ին, դա կարծես թե իրենք նշում են հայտնության տոնը, պատրաստում են կամ գնում են նման գաթաներ կարելի ասել, պարզապես միջուկը տարբերվում է մեր հայկական գաթայց և անպայման դնում ենք ինչ-որ մի առարկա, որ գտնում են, այլ համարվում է թագավոր կամ թագուհի։ Այս սովորություն առաջացել է, երբ թագավորները պատահաբար իրենց բաժին գաթայից տվել են շքերթին մասնակից մարդկանց և այդպես սովորություն է համարվում, կիսում են իրենց ուտելիքը ոտարների հետ այսպես ասաց։ Դես այլ արդեն շատ համեղ, շատ լավ աղցան է, հատկապես մսային ուտեսներից հետո անպայման օգտագործեք նման աղցաններ։ Ոդին ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ, ուզով եմ բոլորդ լավ եք, այսօր արդեն երկու շաբթի է, սկսվել է նոր աշխատանքային շաբաթ և ես գնում եմ դասի, երկու շաբթի օրն էլ կա, պարզապես ես չէի գնում, հիմա պետք է ինչ-որ ուրիշ ֆորմատով դասեր անեն, դե ես ձեզ արդեն ասել էի, որ դժգոհ եմ, գնամ տեսնեմ, եթե լավ կլինի, իմ ուզածը
Կլինի ուրեմն ես կշառնակեմ իմ դասընթացները։ Մի խոսքով սիրելիներս աշխատանքային շաբաթ է սկսվում։ Շատ ցուրտ է մեզ մոտ, -1 է, դա այստեղի համար շատ ցուրտ է, ամբողջ Ֆրանսիայում է ցուրտ։ Գրեք տեսնեմ ձեզ մոտ ինչ եղանակ է։ Կարծում եմ բոլորն եք գրեն, որ շատ ցուրտ է։ -1 է, ինձ համար հաճելի է, որ սառը օդ է։ Այսպես շնչել է լինում, թե պետք է աչքիցս արդեն արցունք է գալիս, բայց ոչինչ։ Հիմա ես ձեզ հրաժեշտ տամ, հետո կմիանամ, սիրելիներս, լավ մնացեք։ Հա, դե շատ բաներ կան արված, կասեմ ինչով էի զբաղված այս քանի օրը համերգից հետո։ Համերգը շատ լավն էր, դուք արդեն տեսաք։ Դե արդեն 2 շաբթի է տոնածառն եմ հավաքել, մի խոսքով տան գործեր եմ արել, հիմա էլ կես օր է արդեն 1 անց է, շտապում եմ դպրոց առայժմ։ Շատ շենքերի բնակարաններ հնարավորություն չունեն շքամուտքով իրենց գույքը տեղափոխելու, տեսեք նման ձևով են անում, իսկ սա էլ երբ վերջանում է արդեն տոնական օրերը եւ եղևնիները մարդիկ բերում հավաքում են նման տեղում, սա 5 քաղաքի հատվածն է, բոլորը կբերեն, կհավաքեն այստեղ, կթողնեն եւ արդեն կգան կտանեն։ Ուզում եմ նաեւ ցույց տալ փողոցների լուսավորությունը, որ ասում էի թուլացրել են, բայց չեն անջատել էլի, ժողովուրդ ջան, որ գրել եք բամուտ փողոցներում ինչպես կարելի է քայլել, ահա մուտ փողոցները սրանք են։ Սա էլ մեր արած փոփոխությունն է, բայց կլսեք սրա պատմությունը շուտով։ Ահա այսպես եմ ձևավորել, դեռ պարզ չէ կմնա, թե նորից տեղափոխություն կլինի, սրան էլ ուշադիր նայեք։ Ողջույն սիրելիներս, ուրախ եմ, որ դեռ շարունակում եք դիտել ին վլոգը եւ մի քանի րոպե ունեմ ազատ ժամանակ ձեզ հետ զրուցելու, մի բան եմ պատմելու, կզարմանաք, երևի թե չեք էլ զարմանա, չգիտեմ, ամեն դեպքում տան այս ձևափոխությունների հետ կապված գործեր էինք անում, այս օրերին էլ արդեն տեսակ վլոգում էլ, գնացինք թանգարան, մի օր էլ գնացինք համերգ, այսպես խան ու տարբեր տեղեր էս մի քանի օրվա մեջ պտտվեցինք, բայց բասկաթորները պատվիրեցինք, որպեսզի իրենք բերեն, դե գիտեք, այլ ծանր բան չի կարող Կարենը վերցնել, եւ հենց այդ պատճառով, որպեսզի իրեն նեղություն չտամ, մենք բասկաթորների տեղը ազատում ենք, այս պատիտակի իհարկե պիտի դնեմ, հետո էլի ձեզ ցույց կտամ։ Այս բազմոցը որոշեցինք տանել իր 5 տեղը, կձևավորեմ հետո էլի, պարս կլինի էլի աչքի համար, բացի դրանից հարմարության համար, քանի որ այդ բազմոցը դե բացվում է, որ չխանգարեն։ Մի խոսքով սիրելիներս, երեկոյան որոշեցինք փոփոխություն անել եւ նեղություն չի ուզում Կարենի տալ, դե մեկ ինձ հետ պետք է որ տեղափոխենք բազմոցը, որոշեցի ես մեր կողքի հարևանը կա, որին դեմքից գիտենք, ճիշտ է Սևեն, բայց համեմատաբար նորմալ ընտանիք են երևում, լավ էլ տեղ ոնց որ աշխատում են, ամեն դեպքում ես մեր շենքում չաշխատողներ չեն դինում, շատ քչերը որ երևի չաշխատեն նպաստանան, քանի որ ես կենտրոնի տների վարձը ավելի թանկ է, մեր կողքը էլի կա ավելի մոտիկ, բայց նա վտանգավոր են, եւ բացի դրանից վտանգավոր է որևէ մեկին քո տունել կանչես, դա էլ է շատ վտանգավոր։ Այդ իսկ պատճառով այդպես շատ մտածեցի, համել ասեցի փորձեմ էլի, տեսնեմ հələ ինչ կստացվի, իհարկե դե Կարենը դեմ էր էս ամենին, իմ ասածը պնդեցի, արեցի, գնացի զանգը խփեցի ժողովուրդ ջան, եւ սպասում եմ, որ պիտի դուռը բացեն, այստեղից պատշգամբից նայել եմ, որ իրենց լույսը վառվում է, տանը մարդ կա, հաստատ կինն էր տանը կամ միգուցե ամուսինն էլ, չգիտեմ, զանգը խփում եմ, զգում եմ, որ նայում են, բան վախենում են, երևի իրենք էլ են վախենում, չեն բացում։ Եվ այդպես զանգը խփեցի 2 անգամ, ոչ մի արձագանք, պատկերացնում եք, թողեցի հետ է գամ, ինձ դեմքից գիտեն, բայց դե ամեն դեպքում չգիտեմ ինչպես կարելի է մեկնաբանել սա, թեպետ ես լսել եմ, որ շատ հայեր ունեն լավ ֆրանսիացի հարևաններ, դե իրենք ասենք հենց կոնկրետ ազգությամբ ֆրանսիացի չեն, բայց ամեն դեպքում այս իմ շրջապատի երիտասարդ ու մի քիչ նորմալ ընտանիքի իրենք էին, մտածեցի, որ չեն մերժի,
De հիմա եթե ամուսինը տաններ միգուցե բացեին իրոք չմերժեին, չգիտեմ։ Ամեն դեպքում սիրելիներս այդպես հիասթափված եկա, վատը զգացի, հիշեցի իմ լավ հարևանուհուն Գայանին, որ երրորդ հարկում էինք ապրում, այդքան էլ բարձր հարկ չէր, բայց որ երբեմն տուն էի գալիս, ինչ որ մի բան էի խանութից մոռացած լինում, իր երեխաներին այդպես ասել էր, որ եթե որևէ մի անգամ ձեզ այս անդիմի, անկախ նրանից ուզում եք, չեք ուզում, անմիջապես պիտի իջնեք, ասենք հաց էի մոռացած լինում կամ շտապ մի բան, գնացեք բերեք, ու այդ սովորությունը արդեն այնքան սովորական էր հայերիս մեջ, որ երևի թե չէինք էլ գնահատում, մտածում էինք, որ դե բնական է, բայց ջայլ երեխայը պիտի այդպես էլ լիներ, բայց չէ, դրանք մեծ լավություններ են, որ Հայաստանում իրար անում են հարևանները, և բազմից եմ ասել, որ ուրախ եմ, որ լավ հարևաններ եմ միշտ ունեցել, տարբեր թաղամասեր եմ տեղափոխվել, բայց միշտ ունեցել եմ լավ հարևաններ. Այսպես սիրելիներս, հիասթափությունս շատացավ, տխրեցի, բայց հետո եկան Կարեն ասեց, ոչինչ, բա որ ասում էի, անգամ կարողա բացեին, չգային էլ իրենք էլ վախենան, չի դեն ստեղ ներսում ինչ կա, ինչ ես կանչում էլի։ Մի խոսքով այդպես երկուսով տեղափոխեցինք մեր բազմոցը այնտեղ, հիմա արդեն կբերեն բազկաթոռը վաղը, իրենք կբերեն տուն կհասցնեն, ասում է պատրաստ է, քիչ բան է մնում, դե այս բազմոցի կողքի ես թիկնակները, թիկնակ, չէ, թևի այդ տեղերը, էլի ես դրեցի, դե այն ժամանակ նոր էր, ընդհանրապես Կարենի չէի թողնում, ամեն դեպքում մենակ դա էր մնում անելու, ու հարմար էր, ինքս հենց տեղ ունի անցքեր, հարցնում ես իրար մեջ, հիմա այդ էլ երևի նման մի բան կլինի, ամեն դեպքում բազկաթոռին եմ սպասում սիրելիներս, որ տարին էլ ակնթարթի պես եկավ ու անցավ, Սուրբ Ծննդյան տոնից սկսած, միջև մեր հայկական Սուրբ Ծննդյան օրը շատ արագ անցավ, այսպես անընդհատ զբաղված էի ու զարմացած եմ, որ այսօր արդեն հունվարի 9-ն է սիրելիներս, բայց դե մենք ընտանիքի նոր բնակիչ ունենք, հիմա դուք կտեսնեք, թե ինչքան սիրուն է։ Տեսեք ինչքան սիրուն է, չէ, տերևները ներսից և դրսից տարբերվում են, մի քիչ կմեծանա, տեղափոխություններ հետագայում կանենք։ Սեղանի վրա դրված թուղթը, այդ տուփը, հիմա ես ձեզ կբացեմ ու կցուցադրեմ, թե դա ինչ է։ Ահա տեսեք, Ֆրանսիայում, եթե երկարամյա աշխատում ես, 20 տարվա համար արծաթե մեդալ ես ստանում, մի փոքրիկ գումար և այսպես շնորհավորանք, որտեղ միշտ կա Ֆրանսիայի սիմվոլը և դևիզը, Կարեն Հարությունյան, շնորհավոր Կարենին։ Եվ եթե հիշում եք, Կարենի ինքներլուց մի քանի օր հետո մենք պետք է գնայինք այս մեդալը ստանայինք քաղաքապետանում, բայց ցավոք արդեն չկարողացան գնալ, այդ արարողությանը մասնակցեին, որ ինձ համար շատ հետաքրքիր էր, առաջին անգամն էի մասնակցելու, պրեֆեկտներ լինելու, քաղաքապետներ լինելու և շատ այդպես ադմինիստրատիվ աշխատողներ, որ հաճելի կլիներ նայեի, նկարեի, մի խոսքով սիրելիներս, այս ընթացքում շատ բաներ չստացվեցին, չիրագործեցինք, բայց ոչինչ, հուսով եմ 24 թվականին կարողանանք իրագործել և լավ հաջողության տարի կլինի, իդեպ ասեմ, որ իմ տարին է, ես վիշապի տարում եմ ծնվել, եթե կան վիշապի տարում ծնվածներ, գրեք սիրելիներս իմանամ։ Այսպես, առանձնապես որևէ ինչ-որ նոր բաներ չկան, բայց մի քիչ տխուր է, որ արդեն մեծանում եմ ավելի և ընդհանրապես միշտ էլ այդ նոր տարի ասված տոնը ես այդքան էլ չեմ սիրել, դե դա սովետի տոներն է, պարտադիր մեզ համար շատ կարևոր է նոր տարին, չէ, ոչ Սուրբ Ծնունդը, ինչև է մենք սովորել ենք դրան, հիմա հայերը չեն կարողանում ձեռք ազատվել այդ նոր տարուց, ես նկատել եմ, որ շատ ընտանիքներ տներից փախչում են պարզապես, որպեսի այն մարդիկ, որոնք նրանց հետ հնարավես մտերմական կապ չունեն, չգնան չշնորհավորեն ավելորդ, չխանգարեն, պետք է հայերն էլ
իմանան, հասկանան, որ իրականում այդ տոնը դա ընտանեկան տոն է։ Մի անհանգստացրեք իրար, սիրելիներս, կարիք չկա, դա ձեր խիստ մտերիմներով անցկացվող տոն է, այդպես արեք, հեչ պարտադիր չէ, որ դու գնաք ձեր պաշտոնյային, շնորհավորեք, տանորենին շնորհավորեք, ձեր բժող բժշկին շնորհավորեք, մի խոսքով կարևոր չի սա, վերջ տվեք այդ կծնանքային շնորհավորանքների և պարտադրված տեղեր գնալում, թեթև ապրեք, սիրելիներս, մոտիվացիա եմ տալիս ձեզ, 24 տվին փոխվեք, թեթև ապրեք, քիչ բաներ պատրաստեք, շատ քիչ, հաջորդ օրն էլի պատրաստեք, թեկուզ քիչ, կերեք նորից պատրաստեք, մի այդքան շատ պատրաստեք ու թողեք սառնարանում, մինչև հիմա շատ բաներ կա, որ մարդիկ չեն հասցրել ուտել, ինչու եմ այսպես ասում և համոզված ասում, որովհետև գիտեք, Facebook-յան էջում ես խմբեր ունեմ խոհանոցային, այնտեղ գրում են մարդիկ, կարդում ենք, քննարկում ենք, այնպես որ թող 24 թվականը ձեզ համար լինի հանգիստ ապրելու տարի, կյանքը այնքան կարճ է, որ չեք հասնի, ուշադրություն մի դարձրեք նման բաների, ով կտեսնի ձեր սեղանը, ինչ կասեն, այդ օրը չի որոշվելու, ձեր մտերիմները գիտեն ձեր հնարավորությունները, միշտ այցելում են ձեզ, դուք էլ իրենց, այնպես որ մրցակցություն պետք չի, ժողովուրդ ջան, պետք չի բանկից պարտքով փող վերցնել և գնալ նոր տարի նշել, մինչև որս դա էլ է շարունակվում, չգիտեմ, դուք կգրեք ձեր կարծիքները, ցանկալի կլիներ, որ սա ուղիղ եթեր լիներ, անմիջապես կարդայի, բայց ամեն դեպքում սիրելի հետևորդներ, իմ այսպես վլոգների, իմ տեսանյութերի ընդհանուր նաև նպատակը նա է, որ ձեզ ես մոտիվացնեմ, ես ձեզ ներկայացնում եմ իմ կյանքը, իմ առօրյան, իմ ձևերը, որ կարելի է նաև օրինակ վերցնել, ես էլ նախկինում ձեր նման էի, բայց մարդը պետք է փոխվի, ձգտի թեթև հանգիստ ապրելու, և ինչքան հանգիստ, այդքան արդերդ լավ են, ամուր են, առողջ ես։ Մի խոսքով սիրելի հետևորդներ, մեկ անգամ ևս շնորհավորում եմ այս տարին, շնորհավորում եմ բոլոր նրանց, ովքեր ձեռք են բերել 23 թվականին մեծ հաջողություններ, շնորհավորում եմ բոլոր նորապսակներին, երջանկություն եմ մաղթում բոլորին, իսկ ովքեր դեռ սիրահարված են, սպասում են իրենց կյանքի երկրորդ կեսին, շուտ ապույտ միացում եմ մաղթում, նաև այն խրոված կրվազույկերին, սիրելի երիտասարդներ, կյանքը շատ կարճ է, դուք դեռ չեք հասկանում դրա իմաստը, իրոք երբ երիտասարդ ես, չես զգում, որ կարճ է ու երկար է թվում ու խենթություններ ես անում բազմաթիվ, բայց չէ, ասեմ, ով սպասում է երեխայի, թող իրենց տներում երեխայի ծիծաղ ու լած լսվի սիրելիներս, ով սպասում է առողջանալու հիվանդի տերերը կամ հիվանդները, բոլորին առողջություն եմ մաղթում, իհարկե խաղաղություն, սա էլ ասեմ և ավարտեմ, երեք դպրոցում մենք շնորհավորում ենք և իրար մեր ցանկություններն էինք ասում, նո ֆրանսերեն ուսուցիչ էր լսում էր, թե ամեն մեկս ինչ ցանկություն ունենք, և այդ խմբում հետաքրքիր նայր, որ բոլորս առաջինը ցանկանում էինք խաղաղություն, և ովքեր էին Ուկրաինայից, Աֆրիկայից, Հայաստանից, ովքեր տեսել են պատերազմներ, մի խոսքով և ուսուցիչին լսում ասում է, դարերով մենք խաղաղություն ենք ուզում, բայց երբեք էլ խաղաղություն չի լինում, ասում է, դուք ձեր անձի հետ կապված շնորհավորանքներ ասեք, ինչ կցանկանաք, որ դուք ունենաք կամ կատարեք, մի խոսքով սիրելիներս, պատերազմ տեսնող ժողովուրդներին, ինչքան էլ համոզես, որ դա ցանկանալով չէ, բայց միևնույնն է, մենք ցանկանում ենք խաղաղություն, թող Հայաստանի երկնքում խաղաղության աղավնիները ճախրեն սիրելիներս, թող բոլորը երջանիկ լինեն, թող այն ծնողները, ովքեր կորուստներ են ունեցել, համբերություն ունենան, ուժեղ են, գիտեմ, բայց մեկ անգամ ևս ասեմ, որ մենք հիշում ենք, երբեմն նայում են, որ ասում են այդպես
տարածված բաներ են, որ չգիտես ով է գրում ու հավանելով տարածվում է, իբր որ սեղան ես նստում նոր տարու, հիշիր, որ քեզ համար զոհվել են։ Բոլոր դարերում էլ զոհվել են սիրելիներ, պատերազմից հետո այդքան հայ ազգն էլ է կորուստ ունեցել, բայց մարդիկ ուժեղ են եղել, շարունակել են ապրել, կառուցել են, 94 թվի պատերազմը նույնպես, երկրաշարժը նույնպես, ուզում եմ ասել, մարդ արարածը ապրում է, կյանքը շարունակում է, դա չի նշանակում, որ նա չի հիշում, հիմա ես լավ էլ հիշում եմ բոլոր այն իմ աշակերտներին, ովքեր իրենց կյանքը զոհեցին հանուն հայրենիքի, բոլոր այն իմ մտերիմներին, ովքեր իրենց կյանքը զոհեցին հանուն հայրենիքի, բայց դա չի նշանակում, որ ես ենթադրենք նստում եմ սեղան, կենաց եմ բարձացնում, կամ այդ օր ուրախանում եմ, պիտի տխրեմ ու անդադար ասեմ, վայ, ես իրավունք չունեմ սեղան նստելու և ուրախանալու։ Կյանքը այսպես է, ինչպես ասում են մարդում, մեկ աչքը լաց է, մյուս աչքը ծիծաղ է։ Այնպես որ սիրելիներ, ոչ ոք չի մոռացվել, ոչինչ չի մոռացվում, լավ հիշեք, բոլորիդ գրկում եմ, սիրում եմ, պաչիկներ եմ անում և այսպես կավարտեմ վլոգը, արագ անցնեմ իմ գործերին, հետո արդեն սիստեմատիկ, հանգիստ կշարունակվի այս տարվա նոր վլոգները, սիրելիներս, դե լավ մնացեք, մնացեք ինձ հետ, կհանդիպենք։ Այսօր էլ ձուկը նման տարբերակով եմ պատրաստում, նախորոք ոսկորահան եմ արել, այսպես փաթաթել եմ, տենդենց է հիմա, չէ, տարածվածը, բայց ասեմ, որ առանձնապես այդքան էլ էական չէ, կարելի է չչարչարվել, ընթացքում ուտելիս փշերը հանել, սոս եմ պատրաստում, սոս մշտական, եթե դուք հետևում եք, իմ բոլոր ձկնատեսակների վրա նույն սոսն եմ պատրաստում, որով շատ համեղ է լինում, ահա տեսեք, մի տարբերությամբ, որ ֆրանսիացիները ղոմաղին են անում, ես ուրց, դե ուրցը և քունջուտը մի փոքր վառվում են, բայց դա չի խանգարում, որ շատ համեղ լինի ձուկը և կարտոֆիլեի արդեն տապակե նույն հյութի մեջ ու շատ համեղ ստացվեց, իսկ մինչ այդ երբ խոսում էի ձեզ հետ Կարենը խանութ էր գնացել և այս տարվա առաջին գնումն է մեր, տեսեք ինչեր է գնել, ինչ լավ նուր էր, չէ, մեծ լոլի, կանանաս, նարինջ, պղպեղ, անպակաս նեխուրը ժողովուրդջան և արդեն խուրման, մոռացել էի խուրմայի անունը, սա էլ արքայան նարինջն է, տանձն է, բազուկն էր, պետք է բորշ եպեմ, մանդարին, նուշ, հիմա տեսնենք, որ տեսակից է այս խուրման, որ եսպես պապուկ է լինում, ես սիրում եմ, իսկ շատ չորերը չեմ սիրում, ահա, իմ սիրած տեսակը սա է, բայց այդքան է շատ չեմ ուտում, շատ քաղցր է։ Ջան, հասարին ես որ ավելի ցուրտա, ծերը կով մինուս երեք էր, հիմա էլ չգիտեմ ինչքան է, բայց լավ ոթ է, սարը չոր է, թեթև է սքայլում, կան խոնավ եղանակին, որ անձրև է լինում, գնում եմ տուն արդեն գործից հետո, այսպես ասի մի հատ էլ բարի գիշեր ասեմ ձեզ, ասեմ, որ իմ տակ գլխարկը, հիշեցի, որ տակ գլխարկ ունեմ, դրեցի ու չեմ մասում, շատ էլ տակ է, լույս են դնում ավրես, Հայաստանից բերած գլխարկը սա, դե լավ ժողովրդյան, լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ վլոգին, հա իդեպ միացա, որ դա ասեմ ավելի շատ, երկու շաբթի օրը, որ դասի գնացի, շատ լավ անցավ դասը և որոշեցի, որ մասնակցել միայն երկու շաբթի օրերը, այնպես որ դուրս եկավ, թե չէ անդադար դժգոհում էի, էլի լավ չէր, ինչ չէր սազում, դե լավ,